Երևանի քաղաքապետին կից քաղաքաշինական խորհրդի հերթական նիստում քննարկվել է 5 նախագիծ։ Քաղաքաշին խորհուրդը մերժել է կենտրոնում բարձրահարկ շենքերի կառուցման նախագծերը։ Կհիմնանորոգվեն եւ տեխնիկապես կվերազինվեն համայնքային ենթակայության եւս 2 պատանի հանդիսատեսի եւ Մհեր Մկրտչյան արտիստական թատրոնները։ Այժմ պատրաստում են աշխատանքի նախագծանախահաշվային փաստաթղթերը։ Ծրագիրը կներառվի 2021-ի համայնքային բյուջեում։ Աշտարակի խճուղուն հարակից նորակառույց թաղամասի 6 փողոցներում մեկնարկել են հողային ճանապարհների ասֆալտապատման աշխատանքները։ Ծրագրի ավարտին թաղամասը կունենա 1450 մետր ընդհանուր երկարությամբ բոլորովին նոր ճանապարհներ։ Սոցիալական պաշտպանության խորհրդի նիստ հեռավար եղանակով նախատեսվում է բացել սոցիալական աշխատողի հոգեբանի իրավաբանի հաստիքներ։ Ապամոնտաժվել են օրենքի խախտմամբ տեղադրված կրպակ գրատնակները։ Չորրորդ կարգի վթարային շենքերում ապրող եւս 64 ընտանիք այսուհետ կապրեն նորակառույց լուսավոր եւ հարմարավետ պայմաններում։ Սիսակյան 3 հասցեում կառուցված շենքում այսօր բնակարանամուտ է։ Հայրապետյանների ընտանիքին նոր բնակարանի բանալին ու սեփականության վկայականը հանձնել է Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը։ Շնորհակալ ենք շատ, որ ապրում ենք շատ դժվար, շատ վատ պայմաններում։ Ես էլ իմ կողմից շնորհակալություն հայտնում մեր Երևանի բոլոր բնակիչներին, որ բյուջեն են համարում եւ բյուջեով մենք կարողանում ենք լավ գործեր անել։ Քաղաքապետ Մարությանը շրջել է բնակարաններում, ծանոթացել պայմաններին։ Բնակարաններն ընտանիքներին հանձնվում են բոլոր հիմնական հարմարություններով հագեցած, ներքին հարդարմամբ, ջեռուցման, ջրի ու բնական գազի մատակարարման համակարգերով։ Սա ոչ միայն մարդկանց կյանքի բարելավման ծրագիր է, ինձ համար սա առաջին հերթին մարդկանց անվտանգության ապահովման ծրագիր է։ Իհարկե ոչ պակաս կարևոր է, որ նաև մարդկանց կյանքի որակն է բարձրանում եւ շատ է բարձրանում, համեմատաբար այն պայմաններին, որ ապրում էին, բայց այնուամենայնիվ անվտանգությունը համար 1 խնդիրն է մեր։ Տասնամյակներ շարունակ այս ընտանիքներն ապրել են բնակության համար անհրաժեշտ տարրական պայմանների ձուրկ, ամեն օր զգալով փլուզման վտանգը։ Խոհանոցն է։ Ստեղ մենք արդեն կկահավորենք, նկարագրել չեմ կարող, ինչ երազանք էր սա։ Շատ սիրեցի, այստեղ կարող խաղամ ու վազել։ Հաշվի առնելով համավարակով պայմանավորված արտակարգ դրությունը, ընտանիքները բանալիները ստանում են առանձին։ Մինչ նոր շենքի կառուցման ավարտն ի դեպ, այս ընտանիքները տեղափոխվել էին վթարային շենքերից, իսկ վարձակալած բնակարանների ամենամսյա ծախսը հոգում էր համայնքը։ Վարձով են գնալու, 78 թվականից այդ շենքում ենք ապրում, ամուսինս մեծացել է հանրակացարանում, ծնվել այնտեղ մեծացել է, հիմա իր բալիկները կստանան բնակարան, կապրեն նորմալ պայմաններում։ 2019 թվականին Արցախի 4-րդ նրբանցքի 8 եւ 10 շենքերից մեր բնակիչների մի մասին տեղափոխել էինք արդեն, եւ այս շենքի կառուցմամբ եւ հանձնմամբ մենք այս հարցը վերջնական լուծեցինք։ Այն որակը, ինչ որ մենք պահանջել ենք, մենք ստացել ենք եւ կարծում եմ սա նույնպես պետք է դուր գա մեր քաղաքացիներին։ Այստեղ ամենակարևորը խնդրանքս, որ այս միջանցքները վերելակը ուղղակի հետագայում օգտագործել խնամքով օգտագործի, որպեսզի երկար ծառայի։
Քաղաքապետարանի վերաբնակեցման սոցիալական կարևոր նշանակություն ունեցող այս ծրագիրը լինելու է շարունակական։ Մարգարյան հասցեում համայնքային բյուջեի միջոցներով առաջիկայում կկառուցվի ևս մեկ շենք, որը հնարավորություն կտա լուծել 4-րդ կարգի վթարային մյուս շենքերում ապրող բնակիչների վերաբնակեցման խնդիրը։ Այս ծառը կենսունակ չէ եւ ենթակա է հատման։ Կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն ՀՕԱԿ-ի մասնագետները Երևանի տարբեր հատվածներում ուսումնասիրել եւ գույքագրել են հատման ենթակա ավելի քան 1500 ծառ։ Նախքան դրանք կտրելը փակցվում է այդ մասին հուշող հատուկ ցուցանակ։ Եթե մենք նայում ենք ներքևի մասում, այ ներքևից որ տեսնենք, արդեն բնափայտը, գեղևը եւ բնափայտը սկսել են փտել, որտեղ ամբողջ մաշկը արդեն չկա էլ։ Ջուրը, սննդանյութերը հիմնական գեղևի միջոցով են գնում արոմատիստերը, որը արդեն խափանված է։ Այս տարի մենք յուրահատուկ մոտեցում ենք որդեգրել, հաշվի առնելով հասարակության համար այդ խնդրի հետաքրքրությունը եւ այն, որ բազմաթիվ միշտ բողոքներ են եղել կապված 4 ծառերի հետ, որոշել ենք ավելի հանրային դարձնել այդ գործընթացը։ Սրանում մենք նաև հանրային վերահսկողություն ենք մտցնում այս գործընթացին, այսինքն ապօրինի որևիցե ծառահատում այլևս չպետք է թույլատրվի եւ նմանատիպ ակցիայով մենք փորձում ենք իրազեկել քաղաքացին, որ կոնկրետ սա մասնագիտական եզրակացության համաձայն կենսունակ ծառ չէ եւ հատման է ենթակա։ Քաղաքացիներին նախապես իրազեկելուց հետո զբոսայգիներում, փողոցների մայթեզրերին եւ կանաչայլ գոտիներում վթարային եւ վնասված ծառերը հատուկ տեխնիկայի միջոցով հերթով հատվում են։ Եվ տարեվերջ այդ հանրային տարածքները մենք կավարտենք 4 ծառերը բոլորը կտրված կլինեն, որոնք իրանցից վտանգ են ներկայացնում, վթարային են եւ ընդհանուր եւ տեսք են քաղաքի փչացնում եւ հնարավոր խնդիրներ կարող են ստեղծել մարդկանց անվտանգության եւ առողջության համար։ Հավաքված փայտը կպահեստավորվի եւ կտրամադրվի սոցիալապես անապահով ընտանիքներին։ Ծառերի հատումից հետո տարածքը կնախապատրաստվի նոր ծառատունկի։ Հիմնականում որդեգրել ենք այս հետևյալ սկզբունքը, որ ընդհանրապես մեր կանաչ տնկարկներում մենք ուզում ենք երկաթև ծաղկող այգու սկզբունքով ամեն ինչը անենք, այսինքն որ վաղ գարնանից մինչև ուշ աշուն հնարավորության սահմաններում ինչքան կլիմական պայմանները թույլ են տալիս, որպեսզի մենք ունենանք ծաղկող ծառեր, թփեր։ Վնասված ծառերի հատման ծրագիրը կշարունակվի նաև հաջորդ տարիներին Երևանում առողջ բուսականություն ունենալու համար։ Բաբաջանյան փողոցի հարակից տարածքում մեկնարկել են նոր ճանապարհահատվածի կառուցման հողային աշխատանքները։ Այն մայրաքաղաքի արևմտյան օղակաձև ճանապարհի մի հատվածն է։ Հարակից շենքերի բնակիչների մի մասը շարունակում է իր անհանգստությունը հայտնել դեռևս 2017 թվականից կառուցվող ճանապարհի այս հատվածի վերաբերյալ։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանն ու գլխավոր ճարտարապետ Արթուր Մեսչյանը դեռ նախորդ տարի հանդիպեցին բնակիչների հետ եւ որոշում կայացվեց դիտարկել նախագծային փոփոխությունների հնարավորությունները։ Պետք է այնպես անեն, որ բոլորին մաքսիմալ, կոմպրոմիսների միջոցով գա բոլորին հարմար տարբերակ։ Քաղաքը ինքն իրեն, ընդհանուր եմ ասում, դա կոմպրոմիսների շարք է։ Որովհետեւ եթե դու ուզում ես, որ քո կողքով ճանապարհ չլինի, շենք չլինի, մարդ չլինի, գնում ես ապրում ես գյուղում, այն էլ փոքրիկ գյուղում, որը սարերում է։ Այդ դեպքում ամեն ինչ հանգիստ է։ Եթե դու որոշում ես կայացրել ապրել քաղաքում, պետք է ընդունես այն կանոնները, որ քաղաքում կան շենքեր, ճանապարհներ եւ այդ քաղաքը զարգանում է։ Քաղաքացիների դիտողությունների հիման վրա նախագծում մի շարք փոփոխություններ կատարվեցին եւ այսօր արդեն աշխատանքները մեկնարկել են նոր փոփոխված նախագծով։ Բոլոր հնարավոր վտանգները ու ռիսկերը բոլորը հաշվարկվել են ինժեներների կողմից, քաղաքապետարանի կողմից, բազում հանդիպումներ ենք ունեցել նաև քաղաքացիների հետ, լսել ենք իրենց, բայց այնուամենայնիվ մենք պետք է արդեն սկսենք աշխատանքները, քանի որ մենք նույնպես պարտավորություններ ունենք մեր
դոնոր վարկային կազմակերպությունների նկատմամբ, կապալառուի նկատմամբ եւ կարծում եմ շատ շուտով կավարտենք եւ կունենանք միջազգային ստանդարտներին համապատասխան ճանապարհ։ Բնակիչների հիմնական դիտարկումը թաղամաս մեքենաների ելումուտի, ինչպես նաեւ հետիոտների անցուդարձի հարմարավետության ու անվտանգության ապահովումն է։ Ոչ մի պրոյեկտով չի փոխվել։ Ոնց կա չորագլխությունների գնի։ Պրոյեկտը Հարիկ ջան, պրոյեկտը փոխվել է, բարելավումներ ա տվել նախկին պրոյեկտի հետ կապված ճանապարհը գտնվելու էր այս կանաչապատ տարածքով կա։ Ճանապարհը բավական տեղափոխվել է այս կողմ։ Ոչ բանը չկա, նույն բանն է։ Փոփոխություն չկա նախագծում։ Չէ, Ստեղ բավական են 8-9 ծառ կտրվում էր։ Ու դրա, այսինքն եւ ճանապարհը մոտենում էր շենքերին։ Հիմա այս կողմից ծառերը ձեր չեն տալիս։ Ասենք այնքան ուրեմն ճանապարհը հետ է քաշվում։ Սկզբնական նախագծով նախատեսված հատվող ծառերի քանակը հասցվել է նվազագույնի։ Ճանապարհը շենքից 15-ից 20 մետր հեռավորության վրա է։ Պահպանվում է բակի փոքրիկ հանգստի գոտի։ Շենքի անկյունից քանի մետր է հեռուս։ 15 մետր, 15 մետր։ Էսի պեշեխոդի անցումը այլն է։ Վերգետի անցում եք սարկում վերելակով։ Այս լուծումը, որ հիմա արվում է, դա կարելի ասել օպտիմալ տարբերակն է։ Բնակիչների նկատառումները հաշվի առնելու արդյունքում ի դեպ ծրագիրը թանկացել է մոտավորապես 900,000-ից 1 միլիոն դոլարի չափով։ Քաղաքը զարգանում է եւ այս ճանապարհները մեր համար անխուսափելի են։ Բնակիչների հետ կապված դժգոհություններ նաեւ ունենք, օրինակ աշտարակ Դավթաշեն ճանապարհը սարքելու ժամանակ, բայց այնուամենայնիվ այդ բոլոր հարցերը հարթվեցին եւ այս պայդրությամբ ես կարող եմ վստահ ասել, որ ոչ միայն այդ տարածքում ապրող բնակիչները, այլ նաեւ այդ ճանապարհով երթևեկող բնակիչները գոհ են այդ ճանապարհից։ Ճանապարհի այս հատվածի կառուցման համար բակային տարածքում իրացվել է 44 գույք, որոնց սեփականատերերը կամ օգտագործողները դեռևս 2017 թվականին համայնքից ստացել են փոխհատուցում, յուրաքանչյուրը միջինը 3-ից 4 միլիոն դրամ։ Ավտոտնակներն ապա մոնտաժվել են այս տարվա փետրվարին։ Երևանի արևմտյան օղակաձև ճանապարհն ընդհանուր առմամբ կունենա 23 կիլոմետր երկարություն։ Նոր ճանապարհահատվածն իրար կկապի մայրաքաղաքի հյուսիսային եւ հարավային մուտքերն ու զգալիորեն կբեռնաթափի քաղաքի երթևեկությունը։ Մարտիրոս Սարյանի անվան պուրակը սիրողական արվեստը գնահատող երևանցիների նախընտրած վայրերից է։ Կոլորիտային այգին, սակայն ֆիզիկապես մաշվել ու կորցրել էր երբեմնի տեսքը։ Հիմա պուրակն ամբողջությամբ բարեկարգվում եւ կանաչապատվում է։ Առաջարկը Երևանի քաղաքապետարանը ստացել էր ակտիվ քաղաքացի հարթակով։ Հաղթող նախագծի հեղինակը Սասուն Մկրտչյանն է։ Քաղաքում շատ են քայլում, շրջում անցնելուց նկատում եմ, որ տարածքը անմխիթար է, որոշեցի հենց այս տարածքի հետ կապված առաջարկությամբ հանդես գամ։ Պատկերացրել եմ մի տարածք, որտեղ մարդը, որ մտնում է, ինքը սայանական գույների մեջ հայտնվեր, ժամանակակից, գունավոր, որ մարդիկ կցանկանան իրենց ընտանիքներով այստեղ իրենց հանգիստը անցկացնել։ Երբ որ քննարկում ենք նախագծման աշխատանքները, հասկացանք, որ այլ ավելի է հարկավոր իրականացնել, քան այն գումարային շրջանակը, որով որ նախատեսված էր ակտիվ քաղաքացու համար նախատեսված բյուջեով, մոտ 88 միլիոն դրամի շրջանակներում կայացավ մրցույթը։ Պուրակի բարեկարգման աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Նախ նորոգվում են ջեմուղիները։ Պոմետային սալիկներ են երկու գույն, սև ու սպիտակի մեջ, մեջտեղի մասերում կարմրավուն խալերով, բորդուրները բոլորը բազալտի են։ Սարյանի արձանին նայող երկու հատվածներում կտեղադրվեն բազալտե նստարաններ։ Բարեկարգման աշխատանքների ընթացքում կվերականգնվի ու կթարմացվի տարածքի կանաչ գոտին, կանցկացվի ոռոգման նոր համակարգ։ Համաչափ ջրում կիրականացնի եւ այն քաղաքականությունն է, որ մեր այգիներում, որտեղ մենք նոր ոռոգման համակարգ ենք անցկացնում, հնարավորինս այնպես իրականացնել, որպեսզի մարդկային աշխատուժը ամենանվազագույնը լինի։ Կտնկվեն ծառեր, թփեր ու ծաղիկներ, որոնք կընդգծեն տարածքի նշանակությունը։ Պուրակը կունենա նաև լուսավորության նոր ու էներգախնայող համակարգ։
Նախագիծը տեսել եմ, հավանել եմ։ Ավելի նոր կոլորիտ կստանա, նոր շունչ կստանա։ Հուսով եմ 2-3 ամսվա ընթացքում այս ամբողջ աշխատանքները մենք կվերջացնենք։ Այս տարի լրանում է Մարտիրոս Սարյանի 140 ամյակը եւ կարծում եմ սա բոլորիս համար լավ նվեր է։ Վերանորոգումից հետո Սարյանի այգին կշարունակի լինել սարյանական գույների ու կտավների խորհրդապատկեր արդեն բարեկարգ միջավայրով։